Բարեզի սիրելի հայրենակիցներ, ես ճիշտ ասած նոր մի հատ ինտերվյու էի պատրաստում, խոսակցությունն պայմանավորվում էի վաղվա համար, ուրեմն լեյ քաղաքագետ Թոմաս ես Բուչենկո կարծեմ ազգանն է, լավ չեմ հիշում հիմա, դրեր մի մեջում իր այդ հարցազրույց ունեմ վաղը, ժողովուրդ ջան, արտաբերումը չեմ հիշում էլի կոնկրետ ոնց էր, եւ շատ հետաքրքիր զրույց է լինելու, ես շատ երկար խոսեցի ներկայացուցիչի հետ եւ վաղը ժամը 23:30 Հայաստանի ժամով ես հարցազրույց ունեմ իր հետ, որ շատ հետաքրքիր բաներ ենք պարզելու, այսպես ասած։ Դրա համար ուշացա, ճիշտ է, պատճառաբանությունները չեմ բերում, ուղղակի բացատրում եմ, բայց ես շատ հետաքրքիր բան եմ ուզում այսօր պատմեմ, եւ նաեւ իմ օրինակով դուք կարող եք սովորել եւ ուրեմն աղոթեք։ Այսօր հոգևոր եթեր է եւ շատ հետաքրքիր բան եմ ձեզ պատմելու։ Ուրեմն մի 3-4 օր առաջ ես հրավերք ստացա, որպեսզի մասնակցեմ Global Awakening, այսպիսի մի ֆորում կա, որտեղ ուրեմն հավաքվում են աշխարհի շատ հզոր մարդիկ, որոնք ունեն օծություններ, որոնք եկեղեցիների հիմնադիրներ են ու աշխարհի տարբեր ծայրերից։ Եվ ինձ հրավիրեցին, որովհետև իրենց մոտ հայտարարել էին Հայաստանի օր, եւ պետք է խոսեին Հայաստանի մասին, իրավիճակների մասին, ովքեր են հայ ազգը, եւ աղոթքներ բարձրացնեին Հայաստանի համար, եւ ավելի ուսումնասիրելին հայ ազգը։ Եվ ահա, քանի որ այնտեղ կային մի քանի հայեր, որոնք ծնված չեն Հայաստանում, շատ բան չգիտեին Հայաստանի ներքաղաքական իրավիճակից, հրավիրեցին ինձ, որպեսզի ես այնտեղ ուրեմն խոսեմ այն, ինչ կատարվեց Արցախի պատերազմից, դրան նախորդող ուրեմն դեպքերից եւ նաեւ պատմեմ նրանց թե ինչ է կատարվել։ Բնականաբար, քանի որ դա հոգեվոր խումբ է, իսկ ես հասկանում եմ, որ հայազգի վրա այս հարձակումները հոգեվոր հարձակումներ են, ոչ թե ֆիզիկական, ուղղակի մենք ոչինչ չենք արել կանգնացնելու համար այն պատերազմը, որ հոգեվոր դաշտից արդեն սկսվել է մեր դեմ եւ այն վերածվեց ֆիզիկականի եւ մարդկային կորուստների եւ խեղաթյուրված կյանքերի պատճառ դարձավ։ Ես հասկանում եմ, որ մեր պատասխան պայքարն էլ պիտի լինի հոգևոր աշխարհից։ Ես դրա համար շատ ուրախացա այդ հնարավորության համար եւ համաձայնվեցի մասնակցեմ այդ ֆորումին։ Իմիջիալից դա փակ ֆորում է եւ ամեն մեկը չէ, որ այնտեղ կարող մոտ գործել եւ հիմնականում նրանք աղոթում են տարբեր ազգերի համար, այնտեղ տարբեր ազգերի ներկայացուցիչներ կան, հոգևոր մեծեր կան, այսպես ասած եւ այլն։ Մի խոսքով ինձ հրավիրեցին։ Ուրեմն 3 օր առաջ, երբ որ ինձ հրավիրեցին, ես արդեն սկսեցի իմ մաշկի վրա զգալ դիվային աշխարհի հարձակումները։ Դրան նաև գումարվեց այն, որ ես անցած իմ եթերի մասին խոսեցի սատանիստների մասին եւ նրանց գործունեության մասին, բնականաբար շատ բան խառնեցի դժողքի ուժերի մոտ, իրանց խաղակարտերը շատ խառնեցի եւ բնականաբար իրանք ուրախ չէին, որ ես այդ թեմաներով խոսում եմ։ Եվ զարմանալի է, բայց ես ձեզ ցույց եմ տալու այսօր, թե ինչպես է հոգեվոր աշխարհը հարցակվում ֆիզիկական աշխարհի վրա եւ ինչպես է դա կատարվում, որպեսզի դուք իմանաք, որ ամեն ինչի պատճառը հոգեվոր է եւ ձեր պայքարն էլ հոգեվոր պիտի լինի։ Ուրեմն 3 օր առաջ, երբ որ ես համաձայնվեցի արդեն, իմ համաձայնություն տվեցի մասնակցել այդ ֆորումին, ին վրա անմիջապես սկսեցին սոցիալական հարցերի մեծ հարձակում կազմակերպել։ Եվ դա եղավ ոչ միայն քաղաքական, այլ նաեւ մի շարք քարոզիչների եւ քահանաների կողմից։ Եվ այս մի 3 օրվա մեջ ինչքան հին վիդեոներ, ինչքան հին նկարներ կա, ինչքան մոնտաժարված բաներ կա, հանեցին ու դրեցին եթեր։ Հիմա արդեն հասկանում եք, չէ՞, այս ամեն ինչի կապերը ուր են տանում։ Հենց անմիջապես ես մի հատ հոգևոր Հայաստանի համար մի հատ կարևոր քայլ պիտի անեմ, անմիջապես այդ մեր ծանոթ աղբյուրները խառնվում են իրար։ Այստեղից ձեզ արդեն պետքա պարզ դառնա, թե որտեղից են այս ուժերը ուղղորդվում եւ ովքեր են նրանց տերերը։ Եվ իմ համար դա համենայն դեպս դա արդեն պարզից էլ պարզ է, ինչպես ցերեկվա լույսը, եւ ես ակնկալում եմ, որ այդպիսի բաներ պիտի լինեին։ Սկսեցին տարբեր այն, որ ես Դուբայում անբարոյական եմ աշխատել, այն, որ ես Ղարաբաղցիներին ասել եմ պիտի սաղիթ կոտորեք ու վերնագրեր են դնում խայտարակ, եթե ինչ չճանաչող մարդը կարդա, կկարծի, որ ես Հայաստանի համար առաջին թիվ 1 թշնամին եմ, Նիկոլ Փաշինյանց բեթար թշնամի եմ Հայաստանի համար։ Կկարծեն բոլորը, որ ես եմ այդ հողերը տվել թուրքերին, ադրբեջանցիներին։ Մի խոսքով 3 օր արդեն ինձ անընդհատ ուղարկում են այդ վիդեոները եւ այլն։ Բնականաբար ես ունեմ հոգեվոր պաշտպանություն, ես շատ ժամանակ չեմ էլ նայում, չեմ էլ լսում, բայց ինչ որ ձևով իմ վրա ազդում է, չէ՞, դա ինձանից էներգիա է քաշում դա։ Եվ հասկացեք, դա հոգեվոր առումով ինձ
այսպես ասած իմ մեջից քաշում հանում է ամբողջ կյանքի էներգիան, այդ ամենը, որ ես լսում եմ։ Ներողություն, ես մի հատ իմ հեռախոսը չարջի դնեմ, մի վայրկյան ինձ տվեք։ Հասավ դրա նախորդ օրը, այսինքն այդ հանդիպումը, որ պիտի կայանա, դրա նախորդ օրը ես խոսում եմ սատանիստների մասին իմ եթերում, եթերիցս անմիջապես հետո դեռ չեմ հասցնում YouTube դնեմ այդ վիդեոն, համբյուտերս փչանում է։ Պատկերացրեք։ Հիմա ինձ ասեք, որ սա հարցակում չէ, ինչ է, այսպիսի զուգադիպություններ չեն լինում։ Համբյուտերս փչացավ։ Չեմ կարողանում համբյուտեր առնեմ, ժամանակ չի լինում կամ առնում եմ չի համապատասխանում, տանում եմ հետ եմ տալի, մի շարք խնդիրներ եղան այս 2 օրվա ընթացքում, 2 անգամ այդ առած համբյուտերները տարա հետ տվեցի, մեկը չաշխատեց, մեկը ճաք ուներ, մեկը չէր համապատասխանում եւ այլն։ Հասավ այդ օրը, որ արդեն ես պետքա այդ եթերը դուրս գամ եւ դա 3 չառաջ օրն էր, երեկոյան։ Ուրեմն առավոտը արթնացա, պետքա հայրիկիս տանեինք օպերացիայի։ Իրան պետքա օպերացիա անեին, երակները բացեին։ Ճանապարհին ավտոն փչանում է։ Նրան հիվանդանոց տանելու ճանապարհին մեքենան փչանում է։ Ստիպված նրան տանում են ուրիշ մեքենա հիվանդանոց եւ COVID-ի պահով ոչ մեկից չեն թողում ներս մտնել, parking լաթերում մարազատները սպասում ենք եւ այլն, թե ինչ պիտի լինի, ես լարված իրավիճակ, ունեցածս մի հատ ծնողն է, մայրս արդեն մահացել է, իմ մոտ արդեն լարված վիճակ առավոտից, իմիջիայլոց նախորոք ինձ սատանան արդեն հուշում է։ Հրաժարվի, այդ օրը պապայիդ օպերացիան է, չես հասցնի, բա որ հանկարծ մի բան լինի տրամադրություն չունենաս գնաս խոսաս եւ այլն եւ այլն։ Եվ ես ահավոր պայքարի մեջ եմ եղել նրա դեմ, որի մտքերից վանել եմ նրան Քրիստոսի անունով։ Եկավ հասավ այդ օրը ամեն ինչ արեց, որ ես արդեն հորոտեսական տրամադրություններ նրան վատ բաներ մտածեմ։ Էդի տենց օպերացիային տարան արդեն օպերացիան սկսել են, իմ գործերի մեջ սկսեց մեկը մյուսի հետևից հարցակումներ։ Նախ ես մի հատ ուրեմն բանակցել էի մի դիլի շուրջ, որից պետք է աշխատեի մոտարպես $15,000։ Արդեն խոսացած էր, ամեն ինչ արված էր, ընդամենը իմ ուրեմն բանկերի թղթերի գործանողը պետքա զանգեր մյուս ագենտի հետ 5 րոպեանոց խոսակցություն ունենար եւ այդ արդեն արված էր, իմ հաճախորդը այդ տուն առնելու էր եւ ես ինքը ուրախանալու էր, որ իր սիրած տունն առավ, ես էլ որ դրանով ես կվաստակեի մոտարպես $12,000-ից $15,000։ Պատկերացրեք, որ իմ այդ թղթերանողը չի գտնում այդ 5 րոպեն, հենց այդ օրն է, որ ես պիտի ելույթ ունենամ երեկոյան, չի զանգում եւ ես կորցնում եմ $12,000-ից $15,000 տեղում։ Եվ ես տրվելով գայթակղությանը բարկանում եմ ու մենք կռվում ենք։ Իմ մոտ շատ ստրեսային լարված իրավիճակ արդեն։ Այն որ արդեն ես վախերի մեջ եմ հորս համար, արդեն ստրեսի վիճակում եմ, որովհետև փող եմ կորցնում իմ բիզնեսում, իդեպ նորից զանգեր, մյուս բոլոր դիլերից մեջ էլի խնդիրներ, լարվածություն, ստրես, ես արդեն մեղքի զգացումի տակ եմ, ես արդեն որ տրվել եմ բարկությանը եւ վիճել եմ, ուրեմն ինձ մի զանգեք էլի, ներողություն, հիմա չգիտեմ եկավ ձայնս թե չէ, նորից շարունակեմ, մի զանգեք ինձ խնդրում եմ։ Ուրեմն լարված ստրեսային իրավիճակ եւ այլն եւ էլ ինչ եղավ, իմ մոտ գրել եմ այնքան բան եղավ։ Okay, ստրեսից ընկա ուրեմն մտածմունքների մեջ եւ ահավոր միգրեն սկսվեց մոտս։ Հիմա գլուխս տրաքում է, չեմ կարողանում բարձից բարձրացնեմ։ Մի առողջությանս վրա այնպիսի հարցակում է, որ հասավ երեկոյան ժամը 6-ը, իմ ելույթը պիտի լիներ ժամը 8-ին։ Ես առավոտից պիտի պատրաստվեի, որովհետև պետք է իմ խոսքը շատ հստակ լիներ։ Ես ընդամենը 10 րոպե էի ունենալու ամբողջ մի մարդկային պատմություն 10 րոպեում ասելու համար եւ ֆիզիկական եւ հոգեվորը։ Պատկերացրեք ինչքան լուրջ աշխատանք է դա, որ պիտի գրես, որ սարքես 10 րոպե։ Իսկ ես այդ ժամանակը առավոտից չեմ ունեցել, տարբեր պատճառներով ինձ սատանան զբաղված է պահել։ Պատկերացրեք։ Եկավ հասավ երեկոյան ժամը 6-ը եւ ես շատ ահավոր վիճակով պարկած եմ։ Այնքան ահավոր, որ չեմ կարողանում գլուխս բարձրացնեմ բարձից, աչքերս ծանրացրել են, ուզում եմ քնեմ։ Եվ սատանան ինձ ասում է. Դու արժանի չես այդ հարցով խոսաս։ Դու այսօր ինչքան ես բարկացել, ինչքան մարդկանց ես վիրավորել, դու ով ես, որ գնաս այդ հարցերը այնտեղ բարձրացնես։ Եվ հետո համել էդի քեզ պետք չի, այսքան անում ես քեզ ով է շնորհակալություն ասում, քեզ մենակ հալածում են, տես։
Քո մասին ինչեր են գրում սոցիալական ցանցում։ Հիշում ես երեք էսի կարդացիր, դրա առաջին օրը էսի, այն օրը էսի, քեզ ոչ մեկ շնորհակալություն չի ասում, քեզ վրա նորից հարցակվելու են, քեզ նորից պախարակելու են, քեզ պետք չէ սա ամենը, գնա քնի։ Ես այդ ժամը 6-ն էր, ես հելա կանգնամ, ու ասի մեռնեմ էլ, ես ես ելույթ ունենալու եմ ասեմ։ Դու ինձ չես խանգարելու, ասեցի, ես կանգնելու եմ իմ ժողովրդի համար այս հոգևոր պատերազմի մեջ, ու դու քո ամբողջ դժոխքով, քո ամբողջ մարդկային ռեսուրսներով իմ դեմ չես կարողանալու։ Իդեպ, միջև էդի ես հասկանալով, թե այս ամենը ինչ ուր է տանում, ես արդեն խնդրել էի իմ հոգևոր թիմին եւ նրանք ժամերով միաբանվել աղոթում էին ինձ համար, ժամերով։ Ես հասկացա նաեւ երեք, թե ինչքան ոչ պատահական է նրանց իմ կյանքում հանդիպելը այդ եզակի ընտրյալ մարդկանց, որոնք ամեն մեկը մի հզոր հոգևոր մարդ է, ես ուղղակի զարմանում եմ նրանց բարձրության վրա, նրանց մաքրության վրա եւ իրանց ինչպես ասած, հավատարմության վրա իմ հետ, որ ամեն ինչ բաց կթողեն այդ մարդիկ, կմիաբանվեն ու կսկսեն անդադար աղոթել։ Իմիջիալոց են մարտի 1-ի օրն էլ 24 ժամվա աղոթք արել իմ խումբը, իրար փոխարինելով անընդհատ Zoom-ը բաց ա եղել եւ նրանք անընդհատ մտել եւ աղոթել են իմ հայերի համար։ Հիմա նույն բանը արեցին ինձ համար, նրանք ժամերով աղոթել են ինձ համար։ Եթե չլինեին այս աղոթքները, երևի թե ինձ հետ ավելի վատ բաներ կկատարվեին, որովհետեւ ես գիտեմ, որ սատանան ամեն տեսակի, ամեն ձևերով հարցակվում, կարող է հարցակում լինել իմ հարազատների վրա, հորս օպերացիայի վրա, երեխաներիս վրա եւ այլն, եւ նրանք իրենց աղոթերով պարզապես պաշտպանել են այս մարդկանց եւ ինձ, եւ այն, որ ես կարողացել եմ կանգնել եւ ասել ոչ, ես գնալու եմ այս ելույթ ունենալու եմ, դա նույնպես ուրեմն պատահական չէր։ Հիմա ժամը 6-ն է, ես հենց ծանրացած աչքերը շատ վատ վիճակով ես կանգնեցի ու ասեցի դու ինձ չես հաղթելու, որովհետև ես Հիսուսով քեզ հաղթել եմ ու քեզ Հիսուսի ոտքերի տակ եմ դրել եւ իմ ազգի ու նրա առաքելության մասին այսօր պիտի իմանան այդ աշխարհի առաջնորդները եւ նրանք պիտի միաբանվեն հոգեվոր աշխարհում պայքարի դուրս գան հայ ժողովրդի համար եւ ինչ ուզում ա լինի ես այս ելույթ ունենալու եմ։ Առաջին բանը որ արեցի ես լողացա որ մաքրվեմ, որտեղ ես այդ պահերին ինձ կեղտոտ եմ զգում, այդ ամեն մտքերը, որ ինձ տալիս է, այդ ամեն այդ զրպարտությունները, մեղադրանքները, ես առաջին լողանում եմ։ Հետո ես ծնկի իջա, ես սկսեցի անընդհատ աղոթել, որպեսզի Տեր ինձ ներիր, ինչ որ սխալներ որ արել եմ, մաքրիր ինձ, պատրաստիր ինձ, որպեսզի ես կարողանամ որպես մաքուր անոթ կանգնել այսօր քո ժողովրդի համար։ Եղավ ժամը 7-ը, ես ունեմ ընդամենը 1 ժամ պատրաստվելու, հիմա պանիկայի մեջ պատրաստվում եմ, Տեր իմ օգնիր, ինչ պիտի խոսեմ, որն են այն կետերը, որ պիտի նշեմ, գրում, ջնջում, եւ ուղիղ ժամը 8-ին ես արդեն նստած էի այս Zoom-ի առաջ, որտեղ կային մոտավորապես 60 հոգի մարդ, տարբեր աշխարհի երկրներից, այնտեղ կային Իսրայելից, այնտեղ կային մասյանիկ բանը քրիստոնյա հրյաներ, բարձր կարգի ներկայացուցիչ, այնտեղ կային Թուրքիայից, քրիստոնյա թուրքերից այնտեղ մարդիկ կային, ուրեմն այնտեղ կային աշխարհի տարբեր երկրներից, աֆրիկյան երկրներից, Ամերիկայից, Եվրոպայից, թարգմանություն էր գնում մի քանի լեզուներով այդ ընթացքում, այդ ելույթների ժամանակ, եւ ուրեմն ես այդտեղ ելույթ ունեցա։ Իմիջիալոց այդ վիդեոն ես այսօր ձեզ պետքա ցույց տայի, բայց պատրաստ չի դեր իրանց չեն հրապարակել այդ վիդեոն, ու քանի որ փակ խումբ է, իրանք շատ դիտումներ չունեն, իրանք հիմնականում հոգեվոր աշխարհում են շատ հզոր, որտեղ հզոր աղոթողներ օծյալ մարդիկ են, ֆիզիկական աշխարհում այդպիսի մարդկանց չեն նկատում եւ այդպիսի մարդկանց ուրեմն մեծ լսարան չեն ապահովում, այսպես ասած, բայց դա կարեւոր չի, կարեւորը որ նրանք ունեն մեծ լսարան ֆիզիկական աշխարհում եւ հարյուրներով մարդիկ կան, որոնց իրենց հետևում են, իրենց խոսքը լսում են կամ իրենց աղոթքներով ուրեմն մեծ պայքար է գնում հոգեվոր աշխարհում։ Ուրեմն ես ժամը 8-ին միացա այնտեղ, հայտարարված էր Հայաստանի օր, այնտեղ ելույթ ունեցավ Դանիել անունով մեկը, որի պապն էր հայ, դրա համար էր Հայաստանի հայ ազգանուն, բայց ինքը հիմնականում միքս էր, մի քանի ազգերի, ինքը ներկայացրեց մեր թագավորի նամակը Հիսուս Քրիստոսին, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, խոսեց թեթևակի հայերի առաքելության մասին եւ դրանով ինձ համար ժամանակ խնայեց, որտեղ ես պետք է խոսեի դա, եւ արդեն առանց դրա իմ երկար բարակ ելույթը ինքը օգնեց, որ մի քիչ կրճատվի, քանի որ ինքը խոսեց դրա մասին եւ ես այլոց չխոսեցի, արդեն որտեղ բոլորի համար պարզ էր դա։ Հետո այնտեղ խոսեցին իմ ընկերուներից մեկը Սոնան, որը եկել է Արագած լեռը, էլի տարբեր ազգերի ներկայացուցիչ, բարձրացել են Արագած լեռը եւ աղոթք են բարձրացրել առ Աստված հենց Արագած լեռից հայ ազգի համար։
Եվ նա պատմեց մի քիչ այդ ուրեմն արշավից, ինչ որ իրան կարել էին, եւ հետո մի ուրիշ հայ կար, ինչ պատահական չէր, որ այնտեղ բոլորը հենց հայերն էին, այնպեսի հետաքրքիր եւ գեղեցիկ երգեր երգեց, այդ տղան ուրեմն ներկայացրեց այդ երգերը եւ այլն, եւ իսկապես մենք ներկայացանք շատ գեղեցիկ ձևով, որպես ազգ այդ բազում մարդկանց մեջ ընդամենը 3-4 հոգի ենք հայ, ինչպես է մեկին կար, որ շատ համեստ խոնարհ կին էր, նորից կարծեմ Լենա էր անունը, նա նույնպես այնտեղ էր, եւ մի քանի հոգով մենք շատ բարձր կարգի ներկայացրեցինք հայ ազգը, եւ հետո խոսքը տրվեց ինձ. Իմիջիալով այնտեղ էր նաև Ջեյկոբը նույնպես ծնվել մեծացել է Ամերիկայում, բայց հիմա միսիոներական աշխատանքներ է կատարում Մեղրիում, նա ուրեմն ավետարանչական մեծ ուրեմն խումբ ունի, որ պատրաստում է ավետարանիչներ, Աստծո ավետարանակարոզողներ, եւ նրանք ուրեմն եկեղեցի ունեն Մեղրիում։ Ինչու Մեղրիում, որովհետեւ Մեղրիով շատ են անցնում պարսիկներ եւ մեկը չկա, որ նրանց Հիսուս Քրիստոսի ավետարանը քարոզի, եւ դրա համար նրանք պատրաստում են միսիոներներ, որոնք տարբեր տեղեր են գնում, ինչպես նաև Թուրքիա։ Դուք անգամ չեք պատկերացնի, թե ինչքան հայ քարոզիչներ կան Թուրքիայում, եւ նրանցից մեկն էլ իմ բարեկամներից մեկն է, հերրու բարեկամներից մեկը Գայանեն, որի հետ ես վերջերս պարզեցի, որ նա այսպես ասած իմ բարեկամն է եւ նա այսօր միսիոներ է Թուրքիայում։ Ասեմ մի ավելի հետաքրքիր դեպք Գայանեի հետ կապված, մի օր նա գնում է մեր անի ավերակների մոտ, ձեռքը դնում է եկեղեցու պատերին եւ սկսում է աղոթել հայ ազգի համար, հայ հավատքի համար, վերածննդի համար եւ այլն, եւ նրան մոտենում են Գորժ Գայլեր տերորիստական խմբից։ Եվ ասում են դու ով ես, ինքը ներկայանում է, որ ես քրիստոնյա եմ, ես գիտեմ, որ դուք մեր կրոնը չեք ընդունում, բայց ես ուզում եմ ձեզ համար աղոթեմ։ Աղոթում են նրա համար շատ գեղեցիկ, լավ խաղաղ պայմաններում, նրան թողում գնում են եւ միայն հետո են իմանում, որ դրանք Գորժ Գայլերի ուրեմն տերորիստական խմբից են եղել։ Ահա թե ինչպիսի ուրեմն փորձություններին այսօր ենթարկվում մեր ուրեմն միսիոներները, բայց չեք պատկերացնի, թե ինչքան հայ միսիոներներ կան Թուրքիայում, որոնք գնում են, քարոզում են, հետ են գալի, իսկ Գայանեն անընդհատ այնտեղ է, անընդհատ արդեն տարիներ շարունակ մի քաղաքից մյուսն է գնում։ Իդեպ ասեմ, երբ որ Կարսի զորավարժությունները գնում էր Թուրքիա-Ադրբեջան, Գայանեն կանգնում էր դիմացի լեռան գլխին եւ աղոթում էր քանդելով չարի բոլոր գործերը։ Հենց այդ Թուրքիայից կանգնում եւ աղոթում էր այդ զորքերի վրա, որ խափանվին նրանց բոլոր գործերը։ Եվ նրանք հոգեվոր մեծ պատերազմ տվող գեներալներ են եւ մենք նրանց համար պիտի շատ աղոթենք։ Եվ նրանցից մեկն էլ Ջեյկոբն է, որը պատրաստում է ավետարանիչներին, ինքը նույնպես եղել է Թուրքիայում ավետարանիչ քարոզող եւ հիմա Հայաստանում է պատրաստում եւ նրանք այսօր թիմ ունեն, որտեղ երիտասարդներն պատրաստում պատրաստվում են գնալ Թուրքիա, Իրան եւ այլ երկրներ քարոզելու համար Հիսուս Քրիստոսի ավետարանը։ Նրանց համար պետք է աղոթել սիրելիներս։ Եվ մի բան էլ ասեմ, ուրեմն ես լսեցի Գայանեից, թե ինչքանով է դա ճշտված ինֆորմացիա, չգիտեմ, նա փորձում է ճշտել, որ Թուրքիայից քրիստոնյաներին հանում են երկրից։ Ես կխնդրեմ, եթե Թուրքիայից տեսնում հետևորդներ, ինձ խնդրում եմ ասեք, դա այդպես է, թե ոչ։ Հնարավոր է մեծ քաղաքներից դեռ ոչ, բայց գյուղաքաղաքներից մոտակայքի, հատկապես քրդական շրջանում քրիստոնյաներին դեպորտ են անում անխնա։ Ես դա լսեցի Գայանեից, մի հատ ուզում եմ, որ եթե կան այդպիսի մարդիկ, որ ունեն այդպիսի տեղեկություններ, ինձ ասեն։ Մի խոսքով Ջեյկոբը նույնպես այնտեղ էր, Ջեյկոբն է շատ հետաքրքիր ներկայացրեց այդ միսիոներական աշխատանքները, որ հայերը անում են, ներկայացրեց այդ խմբին, շատ հետաքրքիր, շատ օրհնված եթեր էր։ Եվ ես այնտեղ խոսեցի հայերի մասին։ Եվ այսօր շատ հակիրճ ուզում եմ ասեմ, թե ինչ կետերի մասին եմ այնտեղ խոսել եւ ինչը չհասցրեցի ասեմ, ինչը հասցրեցի ասեմ։ Ես ուզում եմ, որ դուք նույնպես իմանաք, թե ինչքան կարեւոր դեր ունեն հայերը Աստվածաշնչի մեջ, ինչքան կարեւոր է, որ մենք աղոթենք հայ ազգի համար։ Ուրեմն առաջուց սկզբից ես խոսեցի, ուրեմն ինձ ներկայացեցին որպես բլոգեր եւ այլն, եւ կարեւոր չէր դա։ Իմիջիալոց ինձ այտենց ես իմիջ ձեու չներկայացեցին, սովորական ասացին բլոգերը եւ այլն, եւ ես ցեցի խոսել ուրեմն Արցախյան պատերազմից։ Ինչպես Սովետ Յունիոնից հետո, Սովետական միությունից կազմաքանդումից հետո Սումգայիթում եւ Բաքվում սկսեցին կոտորածներ, նույնը կատարվեց նաեւ Արցախում եւ հայը ստիպված եղավ իրեն պաշտպանել, բայց հայը միշտ ստիպված է կռվում, որովհետեւ ինքը մարդասպան ազգ չէ, ինքը բարոյական, բարձր արժեքներ ունեցող ազգ է եւ մենք կարողացանք հաղթանակ տանել եւ այդ ուրեմն հաղթանակով ներողություն, ինչի՞ չի իմ չարժ լինում, ոնց որ թե չարժ չի լինում իմ հեռախոսս հանկարծ չանջատվի։ Ուրեմն ինչ ուզում ասեի։
Հա, եւ այնտեղ ես խոսեցի, ինչպես մենք Արցախում ժամանակավորապես հաղթանակ տարանք, ինչպես զինադադար կնքվեց, եւ քանի պատրաստված չէի, խոսքս այդքան է սահուն չէր, բայց կարեւորը ես կարողացա միտք ասեմ, ինչպես պետք է, ինչ էր կատարվում, եւ ուրեմն այնտեղ հետո ես խոսեցի Արցախի պատերազմի սեպտեմբերի 27-ին, պատերազմի շատ հպանցիկ անցա, շատ ֆակտերի վրայով, փաստերի վրայով, որովհետեւ ժամանակը շատ կարճ էր եւ ինձ համար կարեւորը հոգեվոր այս ամենի նշանակություն ցույց տալն էր, ոչ թե ֆիզիկական հետևանքները։ Եվ խոսեցի ռազմագերիների մասին, պատմեցի, թե ինչպիսի վիդեոներ են տարածել ադրբեջանցիք, ինչպիսի հոգեկան ճգնաժամի է դա բերել մեր ազգին։ Մեկը ես ժամը 3-ին ինչպես եմ լացել, որ տեսել եմ այդ վիդեոներից մեկը, եւ ես չկարողացա ինձ պահել, հենց այդտեղ լացեցի եւ նկատեցի, որ այդ մարդկանցից շատերը ինձ հետ կիսում են հայերի ցավը։ Եվ հետո ես ներկայացրեցի հրադադարի կոնտրակտը եւ ներկա պահից ինչ է կատարվում, որ արդեն քաղաքացիական պատերազմի վտանգի առջև են կանգնեցրել Հայաստանին մի խումբ մարդիկ, որոնք նախկին հանցագործներն են եւ իշխանության են ձգտում եւ ձգտում են, որպեսզի իրանք չդատվեն այդ պատճառով եւ ասեցի, որ չարը աշխատում է եւ դրսից եւ ներսից կործանելու համար հայ ազգը, որտեւ հայ ազգը ունի ուրեմն միսիա։ Եվ ուզում եմ ձեզ համար կարդալ որն է այդ միսիան։ Ուրեմն Երեմիա Մարգարեության 51-րդ խոսքի 27-ի մեջ գրված է. Դրոշ բարձրացրեք երկրի վրա, փող փչեցեք բոլոր ազգերի մեջ, զորագնդեր կանչեցեք նրա դեմ, իմ կողմից հրաման տվեք, ում դեմ Բաբելոնի Պորնիկի, ներողություն արտահայտությունս էլ իհարկե, բայց Աստվածաշունչն այնպես է կոչում, մենք իրավունք չունենք փոխենք, ինչպես կոչում է, այդպես էլ պիտի ասենք։ Դրոշ բարձրացրեք երկրի վրա, փող փնչեցեք բոլոր ազգերի մեջ, զորագնդեր կանչեցեք նրա դեմ, իմ կողմից հրաման տվեք Այրարատյան թագավորությանը, իսկ մենք գիտենք որն է, չէ, Արարատի թագավորությունը, Ասքանազի գնդին, եւ այնտեղ նաեւ նշվում է Մինիի թագավորությունը, իսկ դա Մինիի թագավորությունն է, մեր նախկին հայկական թագավորությունն է, այստեղ հայկական աստվածաշունչի մեջ Մինիի թագավորություն նշված չէ, համենայնդեպս իմ այս թարգմանության մեջ, եբրայերեն թարգմանության մեջ նաեւ դա է նշված։ Ուրեմն Ասքանազի գունդը հայկական թագավորությունը եղել, Մինիի թագավորությունը հայկական թագավորությունը եղել եւ Արարատի թագավորությունը, այսինքն երեքն էլ նախկին հայկական թագավորություններ են, ասում են, նրանց կանչեցեք եւ նրա շուրջը նետադիկ սարքեր կանգնեցրեք, հարձակվեցեք նրանց վրա, այսինքն Բաբելոնի վրա։ Շարժվեց եւ տանջվեց երկիրը, որովհետեւ Բաբելոնի վրա հասավ Տիրոջ խորհուրդը եւ երիվարները հասան ինչպես մորեխների բազմություն։ Նրա վրա հրավիրեցեք ազգերի եւ մարերի թագավորին, նրանց զորավարներին եւ նրանց բոլոր զորագլուխներին, երկրի բոլոր իշխանություններին, ալերացության ենթարկելու համար Բաբելոնյան երկիրը, որպեսզի այնտեղ բնակություն չլինի։ Բաբելոնի մասին ես մի նյութ ունեմ, որ ով է Բաբելոնը Աստվածաշնչում եւ ինչ է նրան սպասվում, երևի նախանցած տարի 2010 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին եմ եղել դա, այդ վիդեոն կամ 20 թվականի երևի հունվար ամիսներին, ես ինքս գտնեմ այդ լինկը, այս վիդեոյի վերևը գտնեմ, կարող եք հետո նայել եւ այնտեղ բավականին փաստերի վրա հիմնվելով ես ասում եմ, որ դա ոչ թե Հռոմն է, ինչպես պնդում են, ոչ թե Նյու Յորքն է, ինչպես պնդում են շատ հոգեվոր առաջնորդներ, ես կարծում եմ, որ դա մուսուլմանների մեկաքաղաքն է, որովհետեւ ինչ գիտենք, մենք դրա մասին եկեք քննարկենք, ուրեմն Աստվածաշունչը ասում է, որ դա սուրբ քաղաք է, որը գտնվում է անապատում ջրերի կողքը։ Շատերը ասում են, որ դա Հռոմն է եւ ասում են այդ անապատը ուրեմն հոգեվոր անապատ է։ Տրամաբանական է, բայց կարող է նաև լինել ֆիզիկական, ենթադրենք դա ֆիզիկական է, որ սուրբ քաղաքն է, որ ֆիզիկական անապատի մեջ է եւ ջրերի կողքը։ Դա հենց մեկը քաղաքն է, որ գտնվում է Սաուդ-Արաբիայում։ Եվ ուրեմն այնտեղ ասում է նա հարբած էր, Աստվածաշունչի մեջ ասում է Բաբելոնը հարբած էր սուրբերի արյունով։ Այսօր ով է ամենաշատ քրիստոնյաների սպանության պատճառը։ Մուսուլմանները դարեր շարունակ հենց մեկը մեր հայկական ցեղասպանությունը սպանել են քրիստոնյաներին, միայն նրա համար որ նրանք քրիստոնյա են։ Մուսուլմանների ձեռքերը արյունոտ են, ուրեմն սուրբերի, այսինքն քրիստոնյաների արյունով։ Հետո նա ասում է, որ համեմատական այսպես ինչի հենց Բաբելոն ասում Աստված, որովհետև նայեք, այն ժամանակ էլ Բաբելոն թագավորության մեջ ինչպես են մեծարել իրենց թագավորին։ Ուրեմն լսել են փողի ձայն, երգի հնչյունների ձայն, ընկել են երեսնի վար եւ երկրպագել են իրենց Բահաղ Աստվածին։ Կարծեմ այդպես է եղել Աստվածյանն է։ Հիմա նույն բանը այսօր կատարվում մուսուլմանական երկրներում։ Նրանք լսվում են այդ մինարեթից այդ երգի ձայնը, երեսնի վայրն գնում են գետնին եւ ուրեմն պաշտում են իրենց Ալլահին։ Այսինքն նմանություն կա այստեղ այս երկու կրոնների միջև, որը միջև հիմա նշանակում է, որ նրանք պաշտում են նույն այդ Աստվածին, որ Բաբելոնում են պաշտել, նույն ձևով։ Հետո ասում է
որ նա մայրն է, Բաբելոնը մայր է։ Ինչու է մայր, որովհետև նա ամենամեծ կեղծ կրոնն է։ Նա կեղծ կրոնների մայրն է։ Իմիջիալով ստեղծվել է Քրիստոսի ուրեմն հարությունից 600 տարի հետո, ինչքան հիշողությունս հետո չի դավաճանում, Մուհամմեդը երազ է տեսել, գրվել է Ղուրանը եւ այսպես առաջացել է ուրեմն մուսուլմանությունը։ Եվ նրանք այսօր 1 բիլիոն, ներողություն, 1 միլիարդ 800 միլիոն հետևորդ ունեն։ Իմիջիալոց միակը, որ հավատքի առումով, որ նրանցից ավելի շատ են, դրանք քրիստոնյաներն են 1 միլիարդ 900 միլիոն։ Մնացած բոլոր հավատքները ավելի քիչ են։ Եվ դրա համար սա համարվում է մայր բոլոր կեղծ ուրեմն կրոնների։ Այնտեղ ասում է մի քանի բան, օրինակ այնտեղ Աստվածաշունչը երբ որ նկարագրում է Բաբելոնի տեղը, քաղաքների անուններ է տալիս, ես հիմա կոնկրետ չեմ հիշում, դրանք Թումար էր մեկը կարծեմ, մյուսը չգիտեմ ինչ, այս երկու քաղաքները մինչև այժմ գոյություն ունեն եւ գտնվում են Սաուդ Արաբիայում։ Դրանք մինչև այժմ գոյություն ունեն, այսինքն տեղանքի նույնիսկ այդ կոորդինատները որ տրվում են, դա նույնպես ճիշտ է։ Հետո Աստվածաշունչը ասում է, որ երբ որ ուրեմն Բաբելոնի վախճանը տեսնեն, նավապետները պիտի իրենց գլխին մոխիր լցնեն եւ ողբան ու ասեն վայ մեզ, այսպեսի գեղեցիկ քաղաք այլևս չկար, որի միջոցով մենք հարստանում ենք։ Մոտավորապես տենց մի բան, Աստվածաշունչը ասում է։ Ուրեմն եկեք պարզենք, էլի որ մի հռոմեացին է, իր տառապանքը սուք արտահայտելուց գլխին մոխիր լցնում, կամ որ մի ամերիկացին է այդպեսի բան անում, բայց ահա արաբական հետամնաց գյուղերում դեռևս պահպանվել է այդ ուրեմն տրադիցիան, երբ որ իրանք սգում են, իրանք իրանց գլխին մոխիր են լցնում։ YouTube-ում լիքը այդպիսի վիդեոներ կան, դուք կարող եք տեսնել այդ տրադիցիաները։ Մյուս բանը, որ Աստվածաշունչը ասում է Բաբելոնի վրանները պիտի խփվեն, եւ այնտեղ այլևս վրաններ չեն խփվելու։ Մինչեւ այժմ ով է ապրում վրանների տակ։ Արդյոք իտալացիք են ապրում վրանների տակ, թե ամերիկացիք։ Բնականաբար ոչ, բայց այդ վրանները մինչև այժմ մուսուլմանական մի քանի երկրներում ապրում են վրանների տակ, եւ Պակիստանում, եւ տարբեր արաբական երկրներում ապրում են վրանների տակ։ Այսպիսով ես եկել եմ այն համոզմամբ, որ Բաբելոնը դա իսլամն է։ Եվ նաեւ Աստվածաշնչի մեջ ասում է, այստեղ կարծեմ այնտեղ ես նշել եմ, որ ասում է վիշապը հանեց Գազանին եւ նրան տվեց իր թագավորությունը։ Այսինքն ստացվում է որ թագավորությունը արդեն կա եւ նրանց ընդամենը մեկ իշխող թագավոր է պետք, որ գա եւ նրանց միավորի։ Արդեն մենք գիտենք տարբեր տերորիստական խմբեր, որոնք հարում իսլամի սպանում են քրիստոնյաներին, դրա համար լիքը մարդիկ մորթվեցին Սիրիայում, քրիստոնյաներ եւ եզդիներ, եւ մորթվեցին Արցախում, մեր քրիստոնյա եղբայրները եւ քույրերը, եւ գերեվարվեցին, եւ խեղաթյուրվեց նրանց կյանքը, վիրավորվեցին, ձեռքեր ոտքեր կորցրեցին եւ այլն, ով արեց դա, արեց իսլամը, իսլամական Ադրբեջանը, իսլամական Թուրքիան եւ իսլամական տերորիստական խմբերը։ Այսինքն ձեր աչքի առաջ կատարվում են, այսօր Այսինքն զորքը կա, մնում է որ սրանք միավորվեն մեկ դրոշի տակ եւ ունենան մեկ թագավոր եւ մեր աչքի առաջ կատարվում է ուրեմն Աստվածաշունչը։ Հիմա հասկանանք, եթե մեր հայերի առաքելությունը հասկացանք, որ Բաբելոնի դեմ է, այսինքն իսլամի դեմ է լինելու, ինչպես է լինելու այդ պայքարը։ Շատերս կարծում ենք, որ դա ֆիզիկական պայքար է։ Ես ձեզ ասեմ, որ դա ֆիզիկական պայքար չէ։ Հայերը լինելու են լույսը մուսուլմանների մեջ, լինելու են լույսը այս կորած ժողովուրդների մեջ, որ տանելու են Աստծո խոսքը։ Եվ բնավ պատահական չէ, երբ որ սատանան կոտորեց մեր ազգին, որպեսզի վերացնի այդ առաքելությունը, որ մենք չկարողանանք վերջին ժամանակներում լույս դառնանք բոլոր ազգերի համար, եւ եղավ հայկական ցեղասպանությունը, Աստված ամեն ինչ շրջեց եւ լավ պլան իրականացրեց, որով նրանք սփռվեցին, հայերը սփռվեցին ամբողջ աշխարհով մեկ եւ այսօր չկա երկիր, որ չունենա հայ համայնք եւ այս հայ համայնքները հենց լինելու են լույսը այդ բոլոր տարածաշրջանում։ Եվ սրա մասին ես նաեւ խոսեցի այդ ելույթի ժամանակ եւ ասեցի այսպես, որ երբ որ գան վերջին ժամանակները, երբ որ Գազանը փակի բոլոր ճանապարհները, բոլոր քրիստոնյաների եւ այն մարդկանց վրա, որոնք չեն կրելու սատանայի նշանը, իսկ մենք գիտենք, որ Աստվածաշունչը ասում է, որ նրանք նշան պիտի կրեն սատանայի համար իրենց ձեռքերի վրա, իրենց ճակատին, եւ ովքեր չկրեն, տառապանքների պիտի ենթարկվեն։ Հիմա հասկանանք սա ինչ է նշանակում։ Վերջին ժամանակների մասին շատ են խոսում դրա մասին, որ
ով որ չվերցնի իր վրա այդ դա, չի կարողանալու ճանապարհորդել, չի կարողանալու դիմել ոստիկանություն, չի կարողանալու դիմել շտապ օգնություն, առևտուր անել, աշխատել եւ այլն։ Ինչպես է դա կատարվելու, այնպես որ մեր անձնագրերը չիպերի տեսքով տեղավորվելու են մեր մեջ, մեր ձեռքի վրա կամ մեր ճակատին։ Եթե կարծում եք իմ ասածը սա այսպես ասած ֆանտազիա է, ասեմ ձեզ, որ այսօր շատ երկրներում, եթե առաջ քարտով էիր անցնում, ասենք քարտդ քաշում նոր դուռը բացում էր ու մտներ ինչ որ հաստատություն, թեկուզ աշխատելու համար կամ եւ այլն, այսօր դրա կարիք արդեն չկա։ Այդ նույն շենքերը մտնելու համար դու ընդամենը ցույց ես կանգնում ես ու քո աչքով են որոշում ով ես դու, անձդ հաստատում են, թողում են կամ քո ձեռքն ես դնում եւ այլն։ Այժմ շատ բանկային քարտեր, որ դուք այսօր քաշում եք առևտուր անելու համար, հետագայում չի լինելու եւ այդ չիպերը պարզապես դնել են ձեր ձեռքի վրա ու ցանկացած ապրանք առնելուց պարզապես ձեր ձեռքն եք ցույց տալու կամ ձեր ճակատը։ Եվ հետեւաբար եթե չունենաք ինչպես եք կանելու առևտուր անեք, որտեղ դուք չունեք ոչ բանկային հաշիվ, ոչ անձահաստատող փաստաթուղթ եւ այլն։ Գալու են այս ժամանակները եւ ահա երբ որ գան այդ ժամանակները միսիոներները այլևս չեն կարողանալու գնալ տարբեր երկրներ Աստծո խոսքը քարոզելու։ Ինչու՞, որովհետեւ նրանք չեն կարողանալու անձը հաստատելով նստեն սամալյոտ եւ թռնեն։ Այսինքն մեկը այն, որ ֆիզիկական սահմանափակում են ունենալու տեղաշարժման։ Էլ չեմ ասում այնտեղ տուն չեն կարող վարձել, այնտեղ հաց չեն կարող ունենալ եւ այլն եւ այլն։ Հիմա հետ գանք հայերին։ Հայերը այսօր աշխարհի բոլոր ծայրերում են։ Չկա այդպիսի մի ազգ, որ ունենա հայկական սփյուռքի նման սփյուռք, որ այդքան տարածված է, այդքան ռեսուրսֆուլ է եւ քրիստոնյա է, ամենակարևորը քրիստոնյա է։ Դա մի կողմ, որ մենք կենթանի Քրիստոսին չենք ճանաչում, շատերս կրոնավոր ենք, անունով ենք միայն քրիստոնյա, նույնիսկ Աստվածաշունչը չենք կարդացել։ Դա շտկվելի հարցեր են եւ Աստված վերածնունդ է տալու մեր ազգին։ Եվ մենք ֆիզիկապես, գերբնական ձևով ճանաչելու ենք Աստծուն եւ նրա այս պաշտպանության առաքելության համար ոտքի ենք կանգնելու աշխարհի բոլոր համայնքներում, որպես հայազգ լույս տարբեր մուսուլմանների մեջ եւ փոխելու ենք մտոլորտը հոգեվոր աշխարհում։ Դրա համար է սատանան մեր դեմ այսպես կռվում, որովհետեւ մենք հոգիների փրկիչներ ենք լինելու ամբողջ աշխարհում։ Եվ հայը ճանապարհելու բնավ կարիք չունի։ Նա կարող է իր համայնքում պարզապես դուրս գալ եւ քարոզել եւ Աստծո Աստվածաշունչը կքարոզվի տարբեր լեզուներով, տարբեր համայնքներում հայերի կողմից։ Ես դա նույնպես ասեցի երեք չառաջեմ ելույթի ժամանակ, թե ինչքան կարևոր դեր ունի հայ ազգը վերջին ժամանակների համար։ Հիմա մենք հասկացանք, որ նրանց կռիվը իսլամի դեմ է, հասկացանք ինչպես պիտի հայ ազգը կռվի, դրա համար լավ կլինի, որ մենք սկսենք մեր առաքելությամբ շարժվել եւ գոնե Աստվածաշունչ սկսենք կարդալ, որպեսզի կարողանանք հետո լինենք այդ լույսը Աստծո համար, եւ հիմա տեսնենք թե ով է այդ գազանը, հա, ով է դա, որ պիտի վիշապը բերի իր զորքերի գլխին դնի։ Եկեք մի հատ հասկանանք սա։ Ուրեմն ասում է Աստվածաշունչը, մի րոպե, Հայտնություն 17-ի 10-ից 11 խոսքերի մեջ բացեմ դա, ասում է, ուշադիր լսեք, սա շատ կարևոր է։ Նրանք ասում է, այդ Բաբելոնը նստած էր ասում է, մի գազանի վրա, էսի ընդեղ ասում, Բաբելոնի մասը որ նկարագրում է, ու ասում է, որի վրա կային 7 թագավորություններ, 7 կոտոշներ, որոնք ուստի բացատրում է, հայտնություն Ուրեմն էսի որներ 17-ի 10-ից 11 ասում է թագավորներ, որոնք 7-ն էին։ Նրանցից 5-ը ընկան, մեկը ապրեց, մեկն էլ դեռ չի եկել։ Եվ երբ գա, մնալու է կարճ ժամանակ կունենա։ Եվ այն գազանը, որ կար, բայց այլևս չկա։ Նա էլ 8-րդ թագավորն է, բայց նա այն 7-ից մեկն է, որ դեպի կորուստ է գնալու։ Խուճուճ հանելուկ ստացվեց, չէ՞։ Մի հատ եկեք պարզենք։ Ով էր հայտնության այս տեսիլքը տեսնողը։ Հովանես Առաքյալն էր տեսնողը։ Հիմա տեսնենք Հովանես Առաքյալի որ տեսնում էր, այդ որ 5 թագավորներն էին, որ արդեն ընկել էին, որտեղ ինքը ասում է 5-ը ընկել էին, մեկը կա, մեկն էլ դեռ չի եկել։ 5 թագավորությունները, որ միջև Հովանեսը, միջև Հիսուսի ծնունդը արդեն ընկել էին, այդ տարածաշրջանում, որտեղ այսօր իշխում է իսլամը, այսինքն Բաբելոնը, տեսնենք որի կոնտրոլի, որի իշխանության տակ է եղել։ Այդ տարածաշրջանը անընդհատ մեկը մյուսին փոխարինել է առանց բացառության, մեկը մյուսին վերցրել ամբողջ տարածաշրջանը եղել է մի ինչ-որ իշխանության տակ։ Հիմա տեսնենք միջև Հովանեսը ովքեր են այդ 5-ը որ ընկել են։ Առաջինը եգիպտական թագավորությունը, հետո Ասորեստանի թագավորությունը, հետո Բաբելոնի թագավորությունը, հետո Պարսկական թագավորությունը, հետո Հունականը, այս 5-ը արդեն չկային։ Միջև Հովանեսը տեսավ այս տեսիլքը։ Երբ որ Հովանեսը տեսավ այս տեսիլքը, իշխում էր 6-րդը, Հռոմեականը։
Այսինքն ինքը որ ասում է 5 արդեն ընկել էին, մեկը կա, այսինքն ներկայում է, եւ դա հռոմեական թագավորությունն էր։ Ու ասում է մեկն էլ դեռ չի եկել։ Բայց ասում է որ գա, այդքան ժամանակ չի մնա։ Հետո 8-րդը կգա, որ նույն 7-րդն է։ Հիմա հասկանանք դա որն է, դա արաբական խալիֆայությունն է, այսինքն իսլամը, մուսուլմանների իշխանությունը, մուսուլմանական կրոնի իշխանությունը այդ ամբողջ տարածաշրջանում։ Եւ ահա նրանք եկան, ձևավորվեցին, դարձան Օսմանյան կայսրություն եւ Օսմանյան կայսրությունը իր գոյությունը դադարեցրեց 1924 թվականին։ Իմիջիալոց դրա մասին էլ է խոսում Աստվածաշունչը, հայտնության, ուրեմն հիմա ասեմ որի մեջ, հայտնություն 13-ի 3-ի մեջ։ Ուրեմն ասում է Գազանի գլուխներից մեկը մահացու վիրավորված էր, Օսմանյան կայսրությունը, բայց նրա մահացու վերքը առողջանում էր եւ ամբողջ երկիրը զարմացավ Գազանի վրա, քանի որ վիշապը տվեց նրան իր թագավորությունը։ Իսկ վիշապը այդ 7-րդը լավացավ, տվեց դարձավ 8-րդ, որը նույն 7-րդն է եւ սատանան իր իշխանությունը տվեց նրան։ Այսինքն Օսմանյան կայսրությունը ետ է գալու, այսինքն արաբական խալիֆայությունը ետ է գալու, այսինքն մուսուլմանների կառավարությունը տարածաշրջանում ետ է գալու։ Եվ այսօր բնավ պատահական չէ, որ Էրդողանը խոսում է պանթուրքիզմի մասին եւ ցանկանում է, որ միավորի ուրեմն բոլոր մուսուլմանական երկրները մի դրոշի տակ։ Սա հենց այդ պլանն է իրականանում, որ Գազանին պիտի տրվի, ուրեմն այս նշանակությունը։ Ուզում եմ ձեզ մի բան ցույց տամ, մի նկար, որը փաստացի ձեզ ցույց է տալիս, թե ինչ է կատարվում տարածաշրջանում։ Սա Հայաստանն է եւ նայեք դու կողքերի թուրքական, այս կարմիր ամբողջը թուրքականն են եւ տեսեք մեջտեղը մեր Հայաստանն ու Արցախը։ Հիմա տեսեք սա բոլոր մուսուլմանական երկրներն են, որ պանթուրքիզմի տակ ուզում են միացնել իրար, միավորել իրար։ Եվ ահա տեսեք մեջտեղը մեր փոքրիկ Հայաստանը, նայեք։ Իսկ այս մյուս մասը սա ընդամենը Կասպից ծովն է։ Այսինքն այս ամբողջի մեջ, ամբողջ այս միավորման մեջ խանգարում է մեր փոքրիկ Հայաստանը։ Եվ պատահական չէ, որ մեր դեմ է ուղղված այս ամբողջ պայքարը, որը հոգևոր պայքար է իսլամի կողմից դեպի քրիստոնեական, քրիստոնեության առաջին անդրանիկ զավակը, որը մենք ենք, առաջինը, առաջնեկը, եւ պատահական չի, որ սատանան ուզում է առաջինը կտրել առաջնեկի գլուխը եւ հետո մնացածը։ Ահա թե ինչումն է մեր այսքան ուրեմն փորձությունների պատճառը, որովհետեւ մենք փուշ ենք խրված նրանց բգի մեջ, որպեսզի իրականացնեն աստվածաշնչյան մարգարեությունը, որով ուզում են իրականացնել 8-րդ, այն նույն 7-րդի հարությունը, որը Օսմանյան կայսրությունն է, որ ձևավորված դառնալու է որպես պանթուրքիզմ։ Հիմա մենք պետք է հասկանանք, թե ինչքան կարևոր է մեր դերը Եվ ինչքան կարևոր է հոգևոր աշխարհի մեր հանդեպ, մեր հետ ունեցած պայքարը, որ ոչ միայն հայազգը մենակ չի կարող այս ամենը անել, մեզ հետ պիտի կանգնի նաև ամբողջ աշխարհը, ամբողջ ազգերի քրիստոնյաները պիտի կանգնեն հայերի հետ հոգևոր պայքարում, որովհետև հոգևորը փոխում է ֆիզիկականի մթնոլորտը, այն ամենը, ինչ կարող է փոխվել, փոխվելու է առաջինը հոգևորի մեջ եւ հետո իրեն ցույց է տալու ֆիզիկական աշխարհում։ Այն որ մենք այսօր ունենք պատերազմներ եւ ունենք զոհեր, դրանք հոգևոր պայքարում տարած դիվային հաղթանակն է, որովհետև քրիստոնյաները չգիտեն այս ծրագրի մասին եւ չեն աղոթում կանգնեցնելու համար հայերի հանդեպ այս հարվածները, դրա հետևանքն է եղել, որ այսօր մենք պարտվեցինք պատերազմը։ Դրա հետևանքն է եղել, որ այսօր մեր մեջ կան պառակտում, որ մեր մեջ կա չարություն, այնքան չարություն, որ ես ապշում եմ ուղակի Վազգեն Սարգսյանի դրած Նիկոլ Փաշինյանի ծաղիկները ոնց կարելի է, ինչպիսի չարացած պիտի լինի մարդը, ինչպես կուրացած պիտի լինի ատելությամբ, որ ծաղիկը վերցնի այնքան խփի ծառին, որ փիդրահանը լինի, հետո շպրտի մենակ նրա համար, որ այդ ծաղիկը դրել է Վազգեն ուրեմն Սարգսյանի արձանի մոտ Նիկոլ Փաշինյանը։ Հասկանում եք դուք, թե ինչքան ատելությամբ է լցված մեր ազգը, եւ սա պատահական չէ, որովհետեւ ատելությունը, թշնամանքը, զայրույթը, սրանք այն ուժերն են, որ օգտագործում է դիվային աշխարհում։ Եթե դուք տեսնեք նաեւ կոչերը ինչեր են արվում, հելեք, սպանեք, խփեք, բանակ մցրեք, այս արեք, այն արեք, քաղաքացիական պատերազմ, արյուն, պառակտում, սա այս ամենը բոլորը դիվային աշխարհի ծրագիրն է, որ այսօր ուզում են իրականացնել մեր երկրում, կանգնեցնել այս ամենը հնարավոր է միայն ու միայն աղոթքով ու հոգևոր աշխարհի պայքարով։ Դրա համար մենք պիտի ոտքի հանենք ամբողջ քրիստոնեական աշխարհը, որպեսզի նրանք պայքարեն մեզ հետ միասին։ Ես հենց այս թեմայով էլ ավելի հակիրճ ձևով խոսել եմ այդ միտինգի ժամանակ, այն աշճան, որ շատերը ուղղակի ասեցին, մեզ աչքերը բացվեց,
հայ ազգի նկատմամբ մենք այսօր շատ բան իմացանք, որը մեզ համար մութ էր, այժմ պարզ է ամեն ինչ։ Շատերը աղոթեցին հայերի համար, այնտեղ մարդիկ անդադար աղոթում են, եւ ես համոզված եմ, որ այս 60 հոգի առաջնորդները հոգևոր աշխարհում ավելի շատ են ուսումնասիրելու այս հարցերը, ավելի շատ բան են պարզելու հայերի մասին եւ ավելի շատ մարդիկ են ոտքի կանգնելու, որպեսզի աղոթեն մեր ազգի համար, որը անհրաժեշտ է այսօր օդի ջրի պես Հայաստանին։ Եվ դուք էլ պիտի շարունակեք աղոթել։ Ձեր աղոթքները փոխելու են մթնոլորտը։ Ձեր աղոթքները բացելու են մարդկանց աչքերը։ Եվ ես այնտեղ Իսրայելի ներկայացուցիչը նախ ներողություն խնդրեց, որտեղ այնտեղ նաև խոսվեց դրոնների մասին, որ Իսրայելը տվել է, որով հարվածել են Արցախի վրա, նա ներողություն խնդրեց եւ ես ոչ մի կասկած չունեմ, որ նա անկեղծ էր եւ ասեց, որ կառավարությունը կապ չունի ժողովրդի հետ եւ մեր ժողովուրդը կուրացած է, չի տեսնում այս ամենը։ Ամերիկացիք նույնպես այնտեղ կային ներողություն խնդրեցին ՆԱՏՕ-ի երկրորդ երկրին զինելու համար, որ այսօր ուրեմն կոտորում է Քրիստոսի անդրանիկ զավակին, Հայաստանին եւ հայերին, եւ սա անկեղծ է ժողովուրդ եւ այս մեղագալն ու ապաշխարելը բավականին շատ բան է փոխելու, ինչպես հոգևոր, այնպես է ֆիզիկական աշխարհում։ Եվ պատահական չէր այսօր, որ հունվար մարտի 4-ին ուրեմն մի շարք հրեա մասնագետներ եւ պրոֆեսորներ բաց նամակ են գրել, որով դատապարտել են ազերբայջանական կեղծ պրոպագանդան հայերի հանդեպ Իսրայելում։ Այս նամակը ես YouTube-յանին վիդեով կկարդամ, վիդեոն հետո կդնեմ իմ էջում, դուք կարող եք լսել, թե ինչպիսի հրաշալի նամակ են գրել եւ պետք է հասկանանք, որ նույնիսկ այս հрьяաների հանդեպ ատելությունը նույնպես հրված է դիվայն ուժերից։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ հрья ազգից է դուրս եկել մեր սիրելի Քրիստոսը, որով մենք փրկության, այսպես ասած, հավիտենական տանջանքից փրկության լույս ենք ունեցել եւ դեպի այդ լույսն են գնացել կոչվելով Քրիստոսի անդրանիկ զավակ։ Եվ միայն դա բավական է, որ գոնե լռենք եւ չդատապարտենք ու դատավոր չկարգենք մեզ Աստծո գործերի մեջ։ Աստծո գործերի մեջ դատավորը Հիսուսն է, որ դատելու է ամբողջ աշխարհը, եւ մենք չենք այդ դատավորը եւ չպետք է իր դերը մեր վրա վերցնենք։ Մենք առաջինը լավ կլինի մեր մեղքերի մասին մտածենք։ Մենք ասում ենք նրանք վատազգ են, իսկ մենք լավ ազգ ենք։ Այն տեսակ ատելություն ու չարություն են հայ հոյանքները, որ ես եմ տնում Facebook-ում, բնավ չեմ կարող ասել, որ մենք գիտեք ինչ քրիստոնյա անդրանիկ զավակ ու շատ լավ ու բարոյական ազգ ենք։ Թեև ես ասեցի իմ ելույթի ժամանակ ես ասեցի, որ մուսուլմանները ինչպես են վերաբերվել մեր հայ գերիների հետ, բայց փոխարենը մեր զինվորները ինչպիսի բարոյական բարձր արժեքներ ունեն, ինչպիսի քրիստոնեական ուրեմն մշակույթ ունեն, որ նրանց գերիներին չեն տանջել, այլ հակառակը նրանց զինաթափելով բաց են թողել, որտեղ նրանք մեզ ցույց են տվել իրենց երեխաների նկարները։ Մենք անարխիստ ազգ չենք, մենք միշտ պաշտպանվել ենք եւ շատերը ասում են դա վատ է, դրա համար մեզ կոտորել են։ Գիտեք ինչ, ես ամեն ինչին նայում եմ հոգեվոր աչքերով։ Մենք արդար ենք, մենք գոնե այդ հարցով արդար ենք Աստծո առաջ, բայց որպես ասում ենք այսօր այնպիսի թերություններ ենք, այնպիսի բաներ ենք անում, որ սարսափում են պարզապես։ Այտենց ազգը մի հատ ցույց տվեք, որի ազգային ժողով մտել ու գնդակահարել են մարդկանց։ Ցույց տվեք միտեղ, որ եղել են այդպես երկրներ, բայց մենք չպետք է լինենք այդ երկրների շարքում, որ բանակը կրակեր իր ժողովրդի վրա, սպանելով նրանց, գնդակահարելով նրանց Երևանի փողոցներում։ Եվ այս մի փոքրիկ երկրում այդպիսի դավադրություններ, ել չեմ ասում Արցախյան պատերազմի դավադրությունները, ել չեմ ասում դավաճանությունները, սպաների փնթի աշխատանքը, որի պատճառով մեր հազարավոր զավակներ գնացին եւ զոհվեցին հենց նենց անկապ, անիմաստ, ուղղակի չեմ ուզում ասեմ։ Դրա համար ուրիշ ազգերին դատելու փոխարեն լավ կլինի մենք պես դատավոր չկարծենք եւ սկսենք ինքնամաքրման գործով զբաղվենք եւ կանգնենք մեր Հայաստանի, մեր հայերի առաքելության համար, որի համար կանչված ենք։ Դրա համար երևի թե այսքանը ավելի չեմ ուզում ասեմ, բայց գիտեմ, որ իմ խոսքերը շատ մարդկանց, այսպես ասած, խուտուտ են տալիս, որովհետև իրանց ականջին հաճելի չեն։ Եվ ասեմ, որ շատ քարոզիչներ էլ կան, որ շատ դժգոհ են ինձանից, շատ, եւ ինձ հալածում են եւ առաքելական եկեղեցից, եւ առաքելականի այսպես կոչած աղանդավոր եկեղեցից, ավետարանչական շատ քարոզիչներ են իմ ասում, փիսիս բաներ են ասում, ասեմ իմանաք, որ ես ինձ ոչ ընդեղ են ընդունում, ոչ էլ ընդեղ են ընդունում, մենակ նրա համար, որ ես ճշմարտությունն եմ ասում։ Եվ այսպեսի մի քննադատություն ես վերջերս լսեցի իմ հասցեին, որ ես իբրև թե սիրով չեմ անում այս ամեն ինչը։ Ես շատ սիրով եմ անում, բայց իմ այսպես ասած
Ստիլը չի մարդկանց գլխի տակ փափուկ բարձ դնելը։ Ես խոսում եմ այնպիսի թեմաներից, որոնցից շատ քարոզիչներ խուսափում են այսօր։ Շատ քարոզիչներ այսօր սատանիստների մասին, դիվայն աշխարհի կախարդների մասին չեն խոսում, գիտեք ինչու, որովհետև գիտեն ինչպիսի հոգևոր հարվածի տակ են ընկնելու, ինչպիսի փորձությունների մեջ են ընկնելու եւ խուսափում են այդպիսի թեմաներից։ Շատերը չեն խոսում դժոխքի մասին, մեղքերի մասին, որովհետև մտածում են մարդիկ էլ չեն գա իրենց եկեղեցին։ Իսկ ես եկեղեցի չունեմ, ես ազատ եմ խոսելու այս թեմաների մասին եւ չեմ վախենում հոգևոր հարձակումներից, որովհետև ես գիտեմ, որ շատ մարդիկ ինձ համար աղոթում են եւ հիմա էլ եմ խնդրում ինձ համար աղոթեք, որովհետև ես իսկապես այնպեսի մի գործ եմ իմ ուսերի վրա վերցրել, որ նույնիսկ շատ տարիների փորձ ունեցող հոգևոր քարոզիչներ են խուսափում, որովհետև գիտեն ինչերի մեջ են ընկնելու։ Եվ ես այդ տեսակ առաքելությունին վրա վերցնելուց չեմ կարող փիսիկ լինել, չեմ կարող, որովհետև նրանք արդեն այդ սիրո, այսպես ասած, Աստծո սիրո մասին շատ փիսիկ ձևով մատուցում են մեր հայրենակիցներին։ Գիտեք, մեր ազգի մեջ եւ ոչ միայն մեր ազգի մեջ, ամբողջ աշխարհում կան մարդիկ, որոնք ասեն քնում են թեթև եւ կան որտեղ կոմայի նման են քնում, հա։ Եվ ես իմ երեխեքի օրինակով գիտեմ, որ իմ երեխեքից մեկին, օրինակ պստիկից, որ ես հանում եմ դասի գնալու, ընդամենը պետքա ականջին փսփսամ բալես քաղցրս վեր կաց արդեն դպրոց գնալ ժամանակն է, ինքը սալդատի պես կանգնում է ու գնում է լվացում իր գործերն անում է, գնում ասում է դասի, հիմա զումով են, չէ՞, դասանում։ Իսկ այ մեծիս կես ժամ, քնքուշ, լավ, վատ, վերջում պետքա գոռամ շուտ հելի գնա դասիդ ուշանում ես, թե չէ տեղաշուրց գցելու եմ քեզ, նոր ինքը դուրս է գալի, նոր ինքը սկսում է գնա պատրաստվի, որ գնա դասի։ Մարդիկ կան լավ չեն արթնանում, մարդիկ կան շատ խորն են քնում, չեն կարողանում արթնանել։ Նույնը հոգևոր աշխարհում է, մարդիկ կան, որ շատ հանգիստ արթնանում են եւ դու սիրով նրանց կարող ես արթնացնել եւ լույսի մեջ բերել։ Մարդիկ կան կոմայի մեջ են եւ այդ մարդկանց թափ պտի տաս մի երկու հատ էլ կարող է չափալախ քաշես, որ իրանք զարթեն ու հասկանան, որ ուղիղ կործանում են գնում, ուղիղ դժոխք։ Եւ դրա համար պետք է նաեւ այնպիսի մարդիկ, որոնք իրանց վրա կվերցնեն այդ պարսավանք, այդ հարվածները, որտեղ եթե մեկին քնից ուզում ես զորով հանես, երբ նկատած կլինեք, այդ մարդիկ վրեդ մրթմրթում են, քեզ վատ բառեր կարան ասեն, կարա լինի նենց, որ իրանք շուրգան քեզ խփեն, չէ՞, որ իրանք թափ տա շուրգան քեզ խփեն։ Եւ մարդիկ պիտի լինեն այնպիսի քարոզիչներ, որ համարձակություն ունենան իրանց վրա վերցնելու այդ հարվածները, մենակ թե այդ մարդկանց արթնացնեն, մենակ թե այդ մարդկանց փրկեն։ Եւ շատերը չեն այդպիսին։ Ես այդպիսին եմ։ Եվ դրա համար իմ ստիլը այսպիսին է։ Ես պիտի շատ մարդկանց թափ տամ։ Դրա համար իմ այս խոսքերը շատ մարդկանց դուր չեն գալի։ Դրա համար ես արժանանում եմ այն տեսակ հայհոյանքներին, որ արժանանում եմ։ Դրա համար իմ վրա հարձակվում են եւ քաղաքական իմաստով եւ հոգեվոր իմաստով, ինչ չեն սիրում ոչ առաքելական եկեղեցու քահանաները, ոչ ավետարանչականի քահանաները, ես մերժված եմ ամեն կողմից։ Բայց դա ինձ չի կանգնեցնում, որովհետեւ ես գիտեմ, մեր ազգի արթնության համար, մեր առաքելության համար պիտի կանգնեն իսկապես քաջեր եւ մենք ազգովի պիտի կանգնեն եւ դրա համար, եթե նույնիսկ ինձ խփեքել, եթե նույնիսկ իմ մասին մրթմրթակել իմ վրա, միևնույն է ես քնից հանելու եմ, բոլորին եմ հանելու, որովհետև մեր պիտի լինի համահայկական վերածնունդ հոգևոր առումով, որպեսզի մենք ճանաչենք կենդանի Աստծուն, քայլենք կենդանի Աստծու շավիղներով եւ լինենք նրան, փորձ ունենանք, նրան ճանաչենք մոտիկից, կարողանանք խոսել նրա հետ, կարողանանք նրա ուղիները ճանաչենք, ճիշտն ու սխալը հասկանանք, որպեսզի մենք լինենք այդ լույսը այն վերջի ժամանակներին, որ արդեն քթներիս է, այստեղ է, իսկ մենք դեռ պատրաստ չենք ազգովի։ Եվ մենք առաջինը պիտի հոգևոր պայքարի կանգնենք, որ հայ ազգը չոչնչանա ֆիզիկապես, որպեսզի կարողանա, ինչը որ սատանայի ծրագիրն է, որպեսզի կարողանա կատարի իր առավելությունը։ Իսկ Աստված մեզ պաշտպան է, ընդհանրապես մեզ համար հոգևոր աշխարհում պիտի կանգնեն մեր համար պայքարողները, որպեսզի մենք ընդգծենք այս հաղթանակները։ Այսքանը, օրհնում եմ ձեզ բոլորիդ, սիրում եմ ձեզ բոլորիդ, ինչքան էլ որ ինձ չսիրեք միևնույն է, ես ձեզ օրհնում եմ, որովհետև դուք հայ ազգ եք, հայ ազգից եք եւ կանչված եք այս մեծ առաքելության մեջ։ Իսկ ես դատավոր չեմ, որ որոշեմ, որ դուք չպիտի լինեք այս առաքելության մեջ, թե պիտի լինեք։ Ես ինքս ականատես եմ տեսել, ինչպես տերորիստները դարձի են եկել եւ եղել են Աստծո քարոզիչներ։ Ես տեսել եմ, ինչպես սատանիստները դարձի են եկել եւ դարձել են այսօր Աստծո քարոզիչներ։ Այնպես որ ձեզ համար հույս կա, սա եմ ուզում ասեմ, ինչքան չարացած լինեք, ինչքան էլ ատելությունից կուրացած լինեք, միևնույնն է, ձեր զենքերը ցած կդնեք մի օր, երբ որ առերեսվեք Քրիստոսի մաքրության եւ սրբության հետ եւ հասկանաք ինչքան սխալ ճանապարհով եք գնում։ Այսքանը սիրում եմ բոլորիդ, օրհնում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով եւ օրհնում եմ իմ հայ ազգը, որպեսզի ոտքի կանգնի իր առաքելության համար։ Այսքանը հաջողություն ձեզ։